զեկույցը ֆիբրոմիալգիայի մասին էր։ Ֆիբրոմիալգիան մեր օրերում բավականին հաճախ հանդիպող եւ ամենակարևորը բաց թողնվող պաթոլոգիա է եւ միշտ ակտուալ է իր մասին խոսել, որովհետեւ սիմպտոմներն այնքան հետերոգեն են ու այնքան ծավալուն, որ ոչ մեկ մասնագիտության մարդուն հետաքրքիր, այլ շատ մի շարք նյարդաբանի, թերապևտի, ընդհանուր պրակտիկայի բժշկի, ռևմատոլոգի բնականաբար հետևաբար խնդիրը ընդգրկում է մեծ ծավալով բժշկական մասնագիտություններ եւ արժե, որպեսզի հիշատակվի եւ խոսվի ավելի մանրամասը դրա համար, որովհետեւ մարդիկ կան, որ իրոք տարապում են այդ խնդրից եւ չունեն ախտորոշում։ Ձեր զեկույցից ձեր կոլեգաներին սովորեցին։ Կարծում եմ ավելի շատ հարցեր առաջացանք, բայց սովորեցին, որ կա այդպիսի ախտորոշում եւ արժե դրա մասին մտածել, երբ որ գտնվում ես դիագնոստիկ փակուղի մեջ, երբ որ չես կարողանում որևէ օրգանական խնդիր տեսնել, արժե մտածել, որ միգուցե գործ ունենք ֆիբրոմիալգիայի հետ եւ ուղղորդեն համապատասխան մասնագետի։ Ձեր զեկույցը բուլրուն քննարկման առիթ դարձավ, դա լիճում ակտիվ հարցեր էին հնչում, սպասում էիք նման արձագանքի։ Ոչ, ճիշտն ասած, բայց կարծում եմ, որ դա տեղի ունեցավ այն բան պատճառով, որ իր մասին չեն շատ բարձրացնում եւ հաճախ չի հանդիպում, որ ֆիբրոմիալգիայի վերաբերյալ լեկցիաներ կազմակերպվեն, կարծում եմ կար այդ կարիքը քննարկման եւ դա էր պատճառը։ Գոհացրեց ձեզ։ Այո, ես մեծ հաճույքով վայելեցի այդ դահլիճի ակտիվությունը, միշտ ցանկացած բանախոսի հաճելի է, երբ իր ասելիքը տեղ է հասնում այն աստիճանի, որ ծավալվում են քննարկումներ։